Բարևձեզ, ես Արման Ղուկասյանն եմ, ես այսօր հայրիկիս օգնությամբ պատրաստելու եմ կշեղք։ Կշեղքի համար մեզ հարկավոր է թել, փայտ, երկու բանկայի կափարիչ և մեխ։ Ինչ ենք հիմա պատրաստում, Արման։ Մենք պատրաստում ենք կշերտի կանգնող հարմարանքը։ Շուրը, տեսով։ Պատրաստ է մեր կշերտի հիմքը։ Հիմա մենք այս գլոր փայտը մեղով կամրասնենք հիմքին, որ կախենք նժարները։ Գլոր փայտը հիմքին ամրասնելուց հետո թելերով կախեցինք նժարները և ստացանք մեր կշերքը։